Բաքվում սարսափացան ԼՂՀ-ում նշանակված ռուսական զորախմբի նոր հրամանատարից։ Ալիևը ոչինչ չի կարողացել անել, որ այլ մեկին նշանակեն, իսկ թե ինչու, իմացեք հիմա, դիտելով միջև վերջ։ Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանյան զորախմբի նոր հրամանատարի նշանակման մասին լուրը Ադրբեջանում ընդունել են առանց ոգևորության։ Ինչպես հայտնի է, Ռուստամ Մուրադովին փոխարինել է գեներալ Միխայել Կոզբոկովը, ով կենսագրության համաձայն վերջին տարիներին Կոզբոկովը հասցրել է ծառայել հետխորհրդային տարածքի գրեթե բոլոր այն տարածաշրջաններում, որտեղ պաշտոնական Մոսկվան նախապատվությունը տվել է ոչ թե տարածքային ամբողջականությանը, այլ ազգերի ինքնորոշման սկզբունքին։ Եվ առաջին հերթին սա է պատճառը, որ ադրբեջանցի թե ընդդիմադիր և թե իշխանամետ գործիչները Կոզբովի նշանակումը խաղաղապահ զորախմբի հրամանատարի պաշտոնում այնքան էլ ոգևորությամբ չեն ընդունել։ Առհասարակ նկատենք, որ Ադրբեջանի կողմից վերջերս խաղաղապահ առաքելության մասով այնքան էլ դրական հայտարարություններ չեն հնչում, և թե երկու երկրների մոտեցումներում այս մասով տարբերություններ են նկատվում։ Բանն այն է, որ Բաքվից պարբերաբար հնչում են հայտարարություններ, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածքն է, իսկ ռուս խաղաղապահներն այնտեղ տեղակայված են ժամանակավոր։ Սակայն դրան զուգահեռ առաքելությանն արդեն նախկին ղեկավար Ռուստամ Մուրադովը երեկ ասել է, որ Լեռնային Ղարաբաղում ռուսաստանյան խաղաղապահ առաքելության հնգամիա ժամկետի ավարտից հետո կընդունվի առաքելության հետագա երկարաձգման վերաբերյալ որոշում։ Հավելենք, որ նոյեմբերի 9-ին Երակոգմ հայտարարության մեջ Արցախում ռուսաստանյան խաղաղապահ զորախմբի գործունեության երկարաձգման հստակ պայման կա։ Ռուսական զորախումբը մնալու է 5 տարի, ժամկետը ևս 5 տարի կարող է երկարաձգվել, եթե կողմերից որևէ մեկը վերջաժամկետից կես տարի առաջ չպահանջի Ղարաբաղից առաքելություն դուրս բերում հարցը։ Սակայն Ադրբեջանի կողմից հնչող հայտարարությունների ֆոնին դժվար է ասել, թե ռուսական կողմը որքան ժամանակով է եկել։ 3/2021 Ադրբեջանը, Թուրքիան և Պակիստանը համատեղ զորավարժություններ կանցկացնեն սեպտեմբերի 12-ից 20-ը։ Բաքվում առաջին անգամ կանցկացվեն Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի հատուկ նշանակության ուժերի 3/2021 համատեղ զորավարժությունները։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Համատեղ զորավարժությունների հիմնական նպատակն է կատարելագործել եղբայրական և գործընկեր երկրների հատուկ նշանակության ստորաբաժանումների գործակալությունը ռազմական գործողությունների ժամանակ, պատրաստել գործողությունների խաղաղության և պատերազմի ժամանակ փոխանակել գիտելիքներով և փորձով, ասվում է հաղորդագրության մեջ։ Զորավարժությունների մասնակիցների թվի և սպառազինության մասին մանրամասներ չեն հաղորդվում։ Ռոբերտ Քոչարյանին հրավիրել են Մոսկվա։ Ինչպես տեղեկացնում է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերտեսչությանը մոտ կանգնած մեր աղբյուրը, Մոսկվայում սկզբունքային որոշում է կայացվել բազմակողմանի ամրապնդել հայ-ռուսական կապերը, տալով նրանց նոր լիցք, ըստ ամենայնի տարածաշրջանում թուրք-ադրբեջանական ազդեցության մեծացմանը դիմագրավելու նպատակով։ Մասնավորապես իշխող Եդիենիա Ռոսիա կուսակցությունը Մոսկվա այցելելու և քաղաքական կոնսուլտացիաներ անցկացնելու հրավեր է ուղարկել Հայաստան Դաշինքի ղեկավար ՀՀ-երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Ըստ փաստի աղբյուրի, առաջիկայում Մոսկվա կատարելի կայցի ընթացքում Ռոբերտ Քոչարյանը կհանդիպի կուսակցության ղեկավարների հետ, կքննարկեն տարածաշրջանում հնարավոր զարգացումները։ Սենսացիոն նյութ. Վանալճի հատակին 3000 տարվա հայկական ամրոցի ավերակներ են հայտնաբերվել։ Արչենոգի World կայքում հրապարակվել է Վանալճի հատակում հայտնաբերված ամրոցի մասին նյութ, որի հայերեն տարբերակը ամբողջությամբ ներկայացվում է Ամփոփ մեդիայի լսարանին։ Թուրքիայի տարածքում գտնվող ամենամեծ լճի հատակին հայտնաբերվել է 3000 տարվա պատմություն ունեցող բազմաբերդ մի ամրոց։ Ստորջրյա պեղումներն իրականացվել են Վանի, Յուզունջու, Զլ համալսարանի և Թուրքիայի արևելյան Բիթլիս նահանգի իշխանությունների կողմից։ Ասում են, որ ամրոցը համարվում է Երկաթի տարածաշրջանի հայկական քաղաքակրթության վերջին մնայուն ապացույցը։ Հայտնի նաև որպես Հայաստանի, Արարատի, Ուրարտուի և Վանի թագավորություն։ Լիճը հավանաբար խառնարանային ծագման է, որն առաջացել է Վանի նահանգի մերձակայքում գտնվող Նեմրութ լեռան հրաբխային ժայթքումից։ Ներկայումս ջրի մակարդակը մոտ 150 մետրով բարձր է, քան Երկաթի տարածաշրջանում էր։ Վանալճում կատարված ուսումնասիրությունների արդյունքում ջրասուզականները գտել են տարիներ շարունակ լճի խորքերում պահպանված ամրոցի մի պատը, որը ըստ նախնական վարկածների հավանաբար կառուցվել է ուրարտական ժամանակաշրջանում։ Ընդհանուր առմամբ փորձագետները մոտ 1 տասնյակ ուսումնասիրություններ են կատարել լճում, միջև որ հայտնաբերել են կորած ամրոցը։
Ջրասուզականները գտել են աներևակայելիորեն լավ պահպանված պատը, որը հավանաբար կառուցվել է ուրարտական ժամանակաշրջանում։ Ամրոցի բացահայտման գործում ջանք չեն խնայել մի խումբ հետազոտողներ, որոնց թվում Թահսին Սեյլանը, ով ստորջրյա լուսանկարիչ է և տեսագրող է, ինչպես նաև ջրասուզակ Կումալի Բիրոլը և Վանի Յուզունջուզիլ համալսարանի դասախոս Մուստաֆա Աքքուշը։ Հետազոտությունները նախաձեռնելուն նպաստել են մարդկանց պատմած լեգենդները ջրի հատակին թաքնված հին ավերակների մասին։ Այդպիսով, Վանի թիմը որոշեց հանձն առնել հետախուզական գործը, ինչի արդյունքում հայտնաբերվեցին մետաֆորմոզյան նստվածքային ժայռեր, կորալներ և նույնիսկ ռուսական խորտակված նավի մնացորդներ, բայց նրանց այս բացահայտումները գնահատականի չարժանացան։ Որոշ ժամանակ անց, երբ արդեն հայտնաբերվեց քարե ամրոցը, որը քայքայեց պաշտպանվել էր լճի բարձր ալկալյան ջրի շնորհիվ, նրանց հետախուզական աշխատանքը վարձատրվեց։ Ամրոցը, ինչպես նաև տարածքում գտնվող մի շարք գյուղեր և բնակավայրեր կառուցվել են այն ժամանակ, երբ ջրի մակարդակը շատ ավելի ցածր էր, քան այսօր։ Հուրլի Դել Նյուիզի հետ զրույցում Սելյանն ասել է. Շատ քաղաքակրթություններ և մարդիկ բնակություն հաստատեցին Վանալրճի շրջակայքում, ովքեր լիճն անվանեցին Վերին Ծով։ Նրանք հավատում էին, որ այն շատ խորհրդավոր իրողություն է, որ այն շատ խորհրդավոր իրողություններ է թաքցնում։ Հավատալով դրանք, մենք աշխատում ենք բացահայտել լճի գաղտնիքները։ Ուղղակի հրաշք է այս ամրոցը ջրի տակ գտնելը։ Ուրարտական թագավորությունը եղել է հնագույն երկիր, տեղակայված Սև Ծովի հարավարևելյան և Կասպից Ծովի հարավարևմտյան լեռնային շրջանում։ Այսօր տարածաշրջանը բաժանված է Հայաստանի արևելքից Թուրքիայի և հյուսիսարևմուտքից Իրանի միջև։ Ասորական աղբյուրներում հիշատակվում է, որ ՄԹԱ 13-րդ դարից սկսած ուրարտուն զգալի քաղաքական ազդեցություն ուներ մերձավոր արևելքում։ Ուրարտացիներին ՄԹԱ 6-րդ դարում փոխարինելու եկան հայերը։ Ուրարտուն ասորական անուն է և տեղաբնակ ուրարտացիներն իրենց երկիրն անվանել են Բիայնիլի։ Նրանց մայրաքաղաք Տուշպան գտնվում է այժմյան Վանա լճի մոտ։ Ուրարտական բնակավայրի մնացորդների մեծ մասը հայտնաբերվել են 4 լճերի միջև՝ Թուրքիայում Ժիլդիր և Վան, Իրանում Ուրիմիա, Հայաստանում Սևան, իսկ որոշ մնացորդներ էլ գտնվել են արևմտյան ուղղությամբ դեպի Եփրատ ձգվող չբեռնված մի հատվածում։ Ադրբեջանում ստեղծվել է թուրքական հրամանատարության հատուկ խումբ։ Բաքվում ստեղծվել է հրամանատարության հատուկ խումբ, որն Ադրբեջանում ներկայացնելու է Թուրքիայի զինված ուժերը։ Հատուկ խմբում ներգրավված է 4 թուրք գեներալ, այն կգլխավորի Թուրքիայի ցամաքային զորքերի օպերատիվ վարչության ղեկավար գեներալ մայոր Բախտիար Էսրալը։ Միևնույն ժամանակ փոխվել է նաև Բաքվում Թուրքիայի զինված ուժերի ռազմական կցորդը։ Այդ պաշտոնը հիմա զբաղեցնում է գեներալ Զաքարիա Յալիչը։ Փորձագետներն այս փոփոխությունները պայմանավորում են Թուրքիայի և Ադրբեջանի միջև ստորագրված դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ վերջին հուշագրով։